Fortuna Yatharum Lratgutyan Jame, duk ditum ek Modoraki himnakan thogarkuma barev tses. Եվ այսպես մարզային իշխանությունների հետևողական ջանքերի եւ կառավարության աջակցության շնորհիվ մարզկենտրոն Վանաձորում կմարեն աշխատավարձերի կուտակված պարտքերը, Անահիտ Կարապետյանի անդրադարձը։ Դորո մարզպետը վերջերս ներկայացրել է շուրջ 100 միլիոն դրամի Վանաձոր քաղաքի ճանապարհների վերականգնման ծրագիր, դա առաջիկա կառավարության նիստում կհաստատվի եւ ես կարծում եմ, որ մինչեւ աշուն մենք շուրջ 6 փողոցներ բարեկարգված կունենանք։ Մարզպետի կողմից կառավարություն բարձրացված հարցերի մարզում առկա խնդիրների դրանց լուծման ուղիների մասին, այդ թվում նաև մարզկենտրոնում առկա ֆինանսական խնդիրների մասին տարածքային կառավարման եւ զարգացման նախարար Դավիթ Լոքյանը պարզաբանումներ տվեց դեռ օգոստոսի 15-ին Լոռու մարզ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատանքային այցի ժամանակ։ Հետաքրքրում է քաղաքապետարանի ուրեմն ֆինանսական խնդիրների հարցը կապված ուրեմն որոշակի հուակներում աշխատավարձի պարտքերի հետ։ Ուրեմն քաղաքապետարանը ստացել է հանձնարարական, որպեսզի բյուջեին որոշակի վերափոխումներ անի, կառավարությունն էլ իր մասով կփորձի որոշակի օժանդակություն, որպեսզի մեր բնակիչները չունենան այդ պրոբլեմը, որ արդեն ծագել է։ Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ կառավարությունում բազմիցս անգամ մարզպետի կողմից վեր բարձրացված հարցերի թվում էր հենց տեղական ինքնակառավարման մարմինների ենթակա բյուջետային հիմնարկների աշխատողների աշխատավարձի խնդիրը։ Լոռու մարզ կառավարության ղեկավարի այցից հաշված օրեր անց կառավարությունը գումարեց հերթական նիստը, օրակարգում էր հանրապետության երրորդ քաղաքում աշխատավարձերի կուտակված հարցը։ Կբարելավի Վանաձոր համայնքի ֆինանսական վիճակը, կառավարության պահուստային ֆոնդից 160 միլիոն դրամ կհատկացվի նաև Լոռու մարզպետարանին, մարզի Վանաձոր համայնքի ֆինանսական վիճակի բարելավման համար։ Գործընթացի իրականացման արդյունքում կապահովվի Վանաձոր համայնքի բնականոն գործունեությունը։ Մարզպետի կողմից կառավարությունում բազմաթիվ անգամ է եղել, նաև մարզպետը հարցը բարձրացրել է հանրապետության նախագահի մոտ, եւ հանրապետության նախագահի անձնական հանձնարարությամբ կառավարության նիստում հայտնվել է համապատասխան որոշումը, եւ մարզպետի կողմից հանձնարարվել է, որ աշխատավարձի համապատասխան պարտքերի փակելուց հետո լուրջ վերահսկողական մեխանիզմներ ներդրվեն կոնկրետ Վանաձոր համայնքի աշխատանքի վարձատրության պարտքերը բացառելու ուղղությամբ։ Վանաձոր համայնքի ֆինանսական վիճակ բարելավելու ուղղությունը կառավարության կողմից ենթադրվում է Վանաձոր համայնքի կողմից կուտակված աշխատավարձի պարտքերի վճարում։ Այսինքն այս որոշման տրամաբանությունը կանոն է անում, որ ամբողջությամբ այս հատկացված միջոցները մարզպետանի կողմից պետք է վերահսկողություն սահմանվեն եւ պետք է ծառայեն միայն աշխատավարձի կուտակված պարտքերը մարելու ուղղությամբ։ Հրաչ Պապոյանի խոսքով սահմանվելու է խիստ վերահսկողություն։ Ինչպես է վերահսկողություն իրականացվելու քաղաքապետանի ենթակայության տակ գտնվող ՊՕԱԿ-ներում կուտակված աշխատավարձերի խնդիրների շուրջ։ Կառավարությունը համապատասխան միջոցները տրամադրում է ոչ թե Վանաձորի քաղաքապետանը, այլ Լոռու մարզպետարանին, եւ Լոռու մարզպետարանը արդեն այլ դոտացիաներ հոդվածով պետք է դա տրամադրի Վանաձորի քաղաքապետարանին, հետեւաբար ունենք արդեն համապատասխան լծակները դրանք վերահսկելու։ Եվ պետք է մարզպետի խիստ հանձնարարությունը կա, անպայման պետք է այս միջոցները մինչև վերջ ծառայեն այդ կուտակված պարտքերի համար։ Իսկ անհրաժեշտ մեխանիզմները, ինչպես ներքին պայմանավորվածության, այնպես էլ օրենքի ուժով, անպատասխան կան եւ կարող են կիրառել։ 2016 թվականի օգոստոսի 15-ի դրությամբ մարզում աշխատավարձի պարտք ունի միայն Վանաձոր համայնքը 167 միլիոն 629.9 հազար դրամ։ Լոռու մարզպետարանի ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետի խոսքով սեփական եկամուտների հավաքագրմամբ մինչեւ օգոստոս ամսվա վերջը որոշակի փոփոխություն պետք է որ լիներ, որովհետեւ մարզպետարան աշխատավարձերի պարտքերի մասին հաշվետվություն ներկայացում է մինչեւ յուրաքանչյուր ամսվա 15-ը։ Կառավարության որոշման հիմքում է ծառայել է հենց այս ժամանակահատվածի տեղեկատվությունը։ Վանաձոր համայնքում արդեն աշխատավարձի խնդիրը լուրջ ուսումնասիրության առարկա է դառնալու։ Կառավարությունը ինքը պարտավոր չէր այս ֆինանսական միջոցներ տրամադրել համայնքին։ Տեղական ինքնակառավարման մարմնի օրենքի համապատասխան համայնքը իր ֆինանսական միջոցներով պետք է բավարարի իր ֆինանսական ծախսերը։ Սակայն խնդիրը արդեն վերահսկողությունից դուրս էր գալիս, բավականին մեծ էր եւ համայնքը տեսանելի ապագան հնարավորություն չէր ունենալու իր սեփական միջոցներով պարտքը սպասարկել, դրա համար կառավարության կողմից համապատասխան որոշ
որոշումը որպես միանվագ աջակցություն համայնքին ցուցաբերվել է։ Քաղաքապետարանում եւ դրա ենթակայությամբ գործող կազմակերպություններում աշխատող շուրջ 1600 աշխատակիցների զգալի մասը դեռևս չստացած 3-ից 4 ամսվա աշխատավարձը կստանա։ Այսուհետ այս խնդիրը կառավարության որոշմամբ լիազորություններով հանդերձ կկարողանա վերահսկել մարզի գլխավոր կառույցը՝ մարզպետարանը։ Կառավարությունը նախատեսում է նաեւ Լոռու մարզում կյանքի կոչելի ենթակառուցվածքների զարգացման մեծածավալ ծրագրեր։ Միայն Վանաձորում իրականացվելու է 20 միլիոն դոլարի ներդրում բազմաթիվ ուղղություններով։ Անայդ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ֆորտունայի եթերում Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում Էդվարդ Խլխատյան։ Մի գյուղացի խնձորի այգի ատնգում, երբեք խնձոր չկարավեց խցավ ուտի, որովհետև ամեն 3 տարին մի անգամ այգին թարմասնում էր, նոր շևեր էր տնգում։ Եթե մենք գնանք այդ ուղությամբ, մեր քաղաք երբեք չի բարգավաճի։ Ժամանակն է ապավինել Վանաձորի այն պոտենցիալին, որն ամփոփված է ստեղծագործ ու աշխատասեր վանաձորցիների մեջ։ Հաջողության գաղտնիքը համախմբվածության մեջ է, որն իզորու է հնարավոր դարձնել անգամ անհնարինը։ Վանաձորցիների նպատակներն ու մղումները համընկնում են ամենադժվարին պահերին, անգամ քաղաքը չլքած հայորդիներին միավորում է գլխավորը՝ սերը ծննդավայրի նկատմամբ։ Իսկ սիրո ուժը վեր է բոլոր արժեքներից։ Վանաձորցին իր ծննդավայրը սիրում է այնպես, ինչպես իր ընտանիքը։ Քաղաքը հենց ընտանիք է, որը իր ավանդույթներով, արժեքներով, առավելություններով ու անգամ խնդիրներով անփոխարինելի է, որովհետև այս ընտանիքում է, որ բոլորն իրար նման են պարզությամբ ու մաքրությամբ։ Զորավարը, որ նիզակները խուրցով բերեց, տվեց իր դիմակիցներին, որպեսի ջարդեն, չկարողացան, որդուն վերցրեց, փոքր, բարձացրեց սեղանի վրա, հանեց նիզակները, մեկ-մեկ տվեց, որդուն նա սկսեց ջարդել, դրանով ապացուցեց, որ թիմն է ուժեղ, եթե թիմ չկա, ուժ չկա, արդեն կարելի է բոլորին կոտրել։ Վանաձորի նկատմամբ սերը պարզապես զգացմունք չէ, այդ սերը գոյություն ունի այն ամենի հետ, ինչ քաղաքացին նվիրել է իր բնորանին, իսկ մենք մեր քաղաքին նվիրել ենք առավելագույնը, այստեղ ապրելու, ստեղծագործելու ու արարելու ձգտումը։ Ի վերջո մեզ փոխարենն ունենք ավանդույթներով հարուստ ծննդավայր, քաղաք, որը մեր նվերների դիմաց մեզ տալիս է վանաձորցի լինելու պատվավոր կոչումը, հետևում մեր ընթացքին ու դառնում մեր կյանքի ամենամեծ մասնիկը, որին բացի մեր սրտից ուրիշ ոչ մի տեղ տեղավորել չենք կարող։ Վանաձորը իմ ծննդավայրն է, իսկ յուրաքանչյուրի համար աշխարհի կենտրոնը իր ծննդավայրն է։ Բնականաբար ես իմ քաղաքը իրոք շատ-շատ եմ սիրում, անկախ նրանից իր վերքերով, իր պրոբլեմներով, պարզապես շատ սիրելով հանդերձ, չի կարելի քաղաքի մասին չմտածել, սիրել մենակ, կամ թերությունների մասին խոսել, եթե յուրաքանչյուրս փորձենք մեր հնարավորության սահմանների չափով փոքր ինչ աջակից լինենք, մի փոքր թերություն վերացնենք, ուրեմն կխոսի այն մասին, որ դու քո քաղաքը իրոք բնավ սիրում ես, և դրանով դու կարող ես օրինակ ծառայել քո շրջապատին, որոնք յուրաքանչյուրը մի փոքր աննշան գործել արավ իր քաղաքի համար, քաղաքը կտեսնես, կծաղկի և կունենանք ի վերջո այն քաղաքը, որի մասին մենք երազել ենք կամ մտածել ենք կամ կուզենայինք տեսնել։
Edvard Khalghatsyan-ը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո ուսանել է Մոսկվայի Բումանի անվան պետական տեխնիկական համալսարանի ճանապարհաշինական սարքավորումների ֆակուլտետում, ստացել շինարարական և ճանապարհային մեքենաների ճարտարագետի որակավորում. 2005-2009 թվականներին ուսումը շարունակել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում, ստացել ճարտարագետի որակավորում. 1978-1980 թվականներին եղել է Էլիստայի Դոսաֆի հրահանգի, այնուհետև Կիրովականի կահույքի ֆաբրիկայի մատակարար ապրանքագետ, որից հետո Կալուգայի Սավրիմեննիկ արտադրական կոոպերատիվի նախագահ, ապա նաև Կիրովականի հաց արտադրական միավորման գլխավոր տնօրենի տեղակալ։ 1990-1993 թվականներին Անի Ջոկատի հրամանատար, մասնակցել է Կոթիի, Բաղալիսի, Ոսկեպարի, Իջևանի սահմանների պաշտպանությանը։ 1993-94 թվականներին եղել է Վանաձորի ՍԻՄ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կոմերցիոն տնօրեն։ 94-99 թվականներին զբաղեցրել է Մոսկվայի Եվրոպական ապահովագրական ակցիոներական ընկերության տիեզերագնացության ռիսկի ապահովագրության գծով կոմերցիոն տնօրենի պաշտոնը։ 1999-ից 2000 թվականները աշխատել է Վանաձորի ԱՐՓ-ի թերթի գլխավոր խմբագրի տեղակալ։ 2000-ից 2015 թվականները Հայփոստ փակվարժնետիրական ընկերության Վանաձորի մասնաճյուղի տնօրեն։ 2015-ից ՄՇՈ-ի ԶԱՐՄ գիտակրթական հասարակական կազմակերպության նախագահ և գործադիր տնօրեն։ Արժանացել է բազմաթիվ շնորհակալագրերի, 2010 թվականից Հայաստանի ժուռնալիստների միության անդամ է, 2012 թվականից միջազգային հայ-կազակական բարեկամության և համագործակցության միավորման կազակական զորքերի գնդապետ է, 2013 թվականից Երևանի դատական փորձագիտության և հոգեբանության ինստիտուտի պատվավոր պրոֆեսոր։ Էդվարդ Խլղաթյանը Սիրո քաղաքում հայտնի է հայրենանվեր գործունեությամբ, առավել սիրելի է նրա նախաձեռնությամբ անվանափոխված մայրասարը և այդ գագաթին տեղադրված մոր արձանը, որը հավաքական կերպար է և իր մեջ ամփոփում է հույս ու հավատ, որ մի օր բոլոր վանաձորցիները կապրեն իրենց հայրենիքում և ինչպես այդ արձանը քաղաքի ամենաբարձր կետից կհսկեն կանաչ քաղաքի խաղաղ ու բարեկեցիկ լուսաբացները։ Եվ մայրության արձանը պատահական չէր, որ բարձունքի վրա եղավ, որովհետև և ուզում եմ, որ իմ քաղաքը հսկի հենց մայրության արձանը, և այդ ուխտավորները կարողանան բարձունքից նայեն, կրկին սիրեն իրենց քաղաքը, կրկին սիրահարվեն իրենց քաղաքի վրա, որովհետև այնտեղից մի ուրիշ ձևով այերևը քաղաքը, մի ուրիշ գեղեցկություն ունի մեր քաղաքը, իրոք մեր քաղաքը շատ գեղեցիկ է։ Այո, Վանաձորը գեղեցիկ է, վանաձորցին Վանաձորը ամեն օր սիրում է ուրիշ, ավելի մեծ սիրով, անհատնում են սիրելու արժանի արժեքները, որոնք ստիպում են մնալ։ Ես սիրում եմ Վանաձորը, որովհետև սիրում եմ վանաձորցի բարի մարդկանց։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ Լոր մարզային փրկարարական վարչության աշխատակիցները բազմաթիվ հյուրերի ներկայությամբ նշել են մասնագիտական տոնը։ Հերմինե Յավրյանի ռեպորտաժը։ Հրավիրյալները նախշենքի դիմաց ողջունում են միմյանց, ապա զբաղեցնում իրենց տեղերը։ Ցերեկույթն սկսվում է սպասարկված արտակարգ դեպքերի մասին պատմող տեսաֆիլմի ցուցադրությամբ։ Այնուհետև մարդկային կյանքեր փրկելու կոչված արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներին ու վետերաններին շնորհավորում ու օրհնության խոսք է հղում գուգարած թեմի առաջնորդը։ Մաղթում է, որ նրանց ամենաարտակարգ վիճակները տոնական նման հանդիսությունները լինեն։ Մենք հպարտ ենք ձեզանում, քանզի տեսնում ենք, թե դուք ինչպես քաջաբար հաղթահարում են յուրաքանչյուր փորձություն, որի մեջ հայտնվել են մեր համակարգացիները, և դուք եք ձեզ հերոսապար նետում եք այդ փորձության մեջ,
որպեսի դուրս բերեք բորձության մեջ այդ լազը, որ չլինի այնպեսի արդագարգ վիճակ, որ մենք ազգովին դարձյալ ահուտողի մեջ սպասեն, թե ինչպես այս փորձությունից պետք է մենք և կամ տվյալ անձին, որ հայտնվել են, դուրս գան։ Օրհում եմ ձեզ, ահուտում եմ, որ դուք ձեր ընտանիքներից մեզանից անբաղկաց լինեք և բոլոր նրանք, ովքեր գայլում են փորձության մեջ, անվնաս ձեզ այդ միասին դուրս բերեք այդ փորձությունից։ Մարզի ղեկավարն էլ առողջություն ու անփորձանք աշխատանք մաղթելով կարևորում է այն անձանց, ովքեր իրենց ջանքն ու եռանդն են ներդրել կառույցի կայացման ու աճման գործում։ Անկեղծ ասած, ինձ համար հելկարը դա հենց կոչում է, որովհետև հելկարը լինելը յուրաքանչյուր մարդու, ինչպես կասել հեորեցին, խելքի բան չէ։ Եվ պետք է առնվազն ույլ լինել, որպեսզի չտեսնել, թե վերջին տարիների արտակարգ իրավիճակների նախարարությունը ինչ լուրջ ձեռքբերումներ է գրանցել Հայաստանի Հանրապետության։ Եվ ընդամենը ոչ վաղ անցյալում, եթե նույնիսկ մենք երազեինք ունենալ նման կառույց, ինչպիսին Լոռու մարզային փրկարարական բարձությունը, ուղղակի բոլորիս համար դժվարին երազ։ Այսօր այդ ձեռքբերումը կա։ Կառույցի գնահատականը միայն ոչ թե պետք է տամ, կառույցի գնահատականը տալիս է հենց Լոռու մարզի բնակչությունը։ Պետք է ասեմ, որ օրորի միայն բարձր գնահատականի խոսքեր եմ լսում մեր լոռեցիների կողմից։ Սա խոսում է այն մասին, որ յուրաքանչյուր աշխատակից պատասխանատվությամբ է մոտենում իրաց կարևորագույն աշխատանքին։ Եվ ես վստահ եմ համոզված, որ ապագայում նույնպես մենք նորանոր ձեռքբերումներ և հաջողություններ ևս արձանագրելու ենք։ Համեմատելով դեպքերի վերլուծությունները, փրկարարների մասնագիտական մակարդակն ու աշխատանքային պայմանները, Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Հրաչ Անտոնյանն իր զեկույցում թվում է գրանցած ձեռքբերումները։ Լոռու մարզային փրկարարական վարչության և ենթակա ստորաբաժանումների հիմնական մասն ունի մասնագիտական բավարար պատրաստականություն, մարտական ոգի ու տրամադրվածություն, էլ ավելի բարձրացնելու ծառայության կրման որակը, անձնակազմի բարոյահոգեբանական վիճակը, իր առջև դրված խնդիրները պատվով կատարելու համար։ Հպարտությամբ նշում եմ, որ առաջնորդվելով մարտահրավերի կարգախոսով վերջին տարիները Լոռու մարզային փրկարարական վարչության համար դարձավ ձեռքբերումների և նվաճումների տարիներ։ Մարզում ապահովելով պատշաճ ծառայություն, արձագանքելով տարաբնույն և տարատեսակ երբեմն աննախադեպ ծավալների հասնող դեպքերի ու կանչերի, մեզ հաջողվեց համատեղ ջանքերով պատվով կատարել մեր առջև դրված բոլոր խնդիրները, անել թվացյալ անհնարին է։ Չնայած կատարված աշխատանքներին դեռ բավականին շատ անելիքներ ունեն ընդհանուր սկսած գործը նպատակին հասցնելու համար։ Բարեխիղճ աշխատանք և օրինակելի վարքագիծ ցուցաբերելու համար Լոռու մարզային փրկարարական վարչության պետի և Լոռու մարզպետի կողմից շնորհակալագրերի ու պատվոգրերի են արժանանում մի խումբ աշխատակիցներ արտակարգ իրավիճակների նախարարության մարզային բոլոր ստորաբաժանումներից։ Ամենակարևոր աշխատանքում այն է, որ գնահատված է լինում աշխատանքը։ Այդ շնորհակալագիրը այն ամենի արդյունքն էր, ինչը մենք ցուցաբերում ենք, ինչը մեր առօրյանը, ինչով մենք աշխատում ենք։ Այդ շնորհակալագիրը միայն իմը չի, դա մեր թիմինն է, մեր աշխատակիցներինն է։ Հաջող համագործակցության համար լիարժեք կյանք հաշմանդամություն ունեցող անձանց հասարակական կազմակերպության կողմից շնորհակալագրի էլ արժանանում է Հրաչ Անտոնյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարության որդեգրած քաղաքականության շնորհիվ հաշմանդամություն ունեցող 30 անձ հնարավորություն է ստացել վայելել կոլեկտիվում աշխատելու բերկրանքը։ Աժանի հետ նոտներ թողնելու առաքելությունը Լոռու մարզային փրկարարական վարչության աշխատակիցներն իրագործում են իրենց ընտանիքներից սկսած ցերեկույթի ընթացքում արաբերեն, անգլերեն, ֆրանսերեն և ռուսերեն լեզուներով փրկարարներին ու նրանց աշխատանքը գովերգում են վարչության աշխատակիցների երեխաները, իսկ ընտանիքների մյուս անդամները ելույթ են ունենում երաժշտական ու պարային կատարումներով։ Подвергать себя опасности, рискуя собой ради спасения людей, могут только сильные духом люди.
հասածելի։ Ազատական իրավիճակների նախարարության աշխատակցի մասնագիտական արխիվում է ուստի շնորհավորություն ուղղանալու փոսքերի պակասի ծիծաղ։ Իրոք մենք բավականի հաջողությունների ենք հասել եւ ես դրանով հպարտանում եմ։ Ու կուզեմ շնորհավորեմ բոլոր աշխատակիցներիս, ցանկանում անփորձանք ծառայություն եւ ամենակարևորը մեր հասարակությանը աղետակայուն երկիր, որպեսզի ապրեն անհոգ։ Ցանկանում եմ եւս մեկ անգամ շնորհավորել Արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակցին, մասնագիտական տոնի արդիվ, մաղթել նրանց անփորձանք ծառայություն եւ ցանկացած աղետի դեպքում չկորցնեն այն մեծ ուժն ու ոգին, որ ի վերուս տրված է յուրաքանչյուր փրկարարի եւ յուրաքանչյուր քաղաքացու ցուցաբերեն համապատասխան օգնությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկությունները կարճատև դադարից հետո են Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի ցտեսություն։Մերև ձեզ եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 24 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 13 ցերեկ մինչև 18 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 16 ցերեկ մինչև 22 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 15 ցերեկ մինչև 22 աստիճան տաքություն։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 17 ցերեկ մինչև 22 աստիճան տաքություն։ Մարզ կենտրոնում գիշերը կդիտվի 18 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 18 ցերեկ մինչև 32 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 4-ին սպասվում է առավելապես առանձնատեղումների եղանակ։ Միայն երեկոյան ժամերին օրվա երկրորդ կեսին նաև հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին մինչև 8 մետր վարկյան կլինի, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։